Գիտեք, որ ներկայումս վերջին 2-3 մայիսի 8-ից հետո կառավարությունը ուղղված նամակների թիվը աննախադեպ մեծ ծավալների եւ չափերի է հասնում, եւ մենք խնդիր ունենք այդ նամակների մշակման գործընթացը դարձնել առավել արդյունավետ։ Եվ ես ուզում եմ խնդրել ձեզ հանձնարարել նախարարներին, պետական մարմինների ղեկավարներին, մարզպետներին, ինչպես նաև անկախ պետական մարմիններին և նաև Երևանի քաղաքապետի պաշտոնակատարին, որ յուրաքանչյուր ամիս առնվազն 1 անգամ սահմանված ժամանակացույցով անձամբ կատարել քաղաքացիների ընդունելություն։ Ես գիտեմ, որ կան նախարարներ և գերատեսչությունների ղեկավարներ, որ իրականացնում են սա, ես ցանկացա եւս 1 անգամ այս խնդրի կարևորության վրա հրավիրել ձեր ուշադրությունը։ Հաջորդը, վարչապետի աշխատակազմից վերահասցեագրված դիմումները մանրակրկիտ քննարկել և սահմանված կարգով պատասխանել դիմումներին։ Սա նույնպես շատ կարևոր է, որպեսզի մենք ժամանակին կարողանանք արձագանքել քաղաքացիներին։ Իհարկե, այս թեմայի հետ կապված մենք մի պրոբլեմ ունենք, որտեղ իներցիան դեռևս չենք կարողանալու շատ արագ կանգնեցնել, բայց մենք դրա մասին պետք է մտածենք, ցավոք սրտի շատ դեպքերում քաղաքացիների նամակներին տրվում է, այսպես ասած, կներեք այդ բառի համար, ցրողական պատասխան, ինչ։ Հա, ստանդարտ կամ մենք չենք զբաղվում կամ վերահասցեագրել ենք։ Ես հասկանում եմ, որ այստեղ մենք ոչ թե նախարարների անձերից է կախված, մի քիչ համակարգային խնդիրներ ունենք և պետք է մտածենք այս ոլորտում ոնց արդյունավետությունը բարձրացնել, բայց նաև որպեսզի ըստ էության իսկապես հարցերով զբաղվենք այն դեպքերում, երբ իսկապես պետք է ըստ էության զբաղվենք հարցերով, և այստեղ պետական կառավարման համակարգի արդյունավետությունը բարձրացնելու խնդիր կա, իհարկե գաղափարներ կամ մի քանի, թե ինչպես դա ապահովել, և այդ գաղափարները քննարկում են, և երրորդը խստագույնս պահպանել դիմումներին պատասխանելու օրենքով սահմանված ժամկետները, ճիշտ է, ծավալների աննախադեպ լինելու պատճառով, սկսած ասենք տեխնիկապես այդ նամակները Marlboro-ի համակարգ մտցնելուց և այլն, երրակի քառակի անգամ ավել ժամանակ է վերցնում, քան սովորաբար նախկինում աշխատակազմը սովոր էր անել, բայց մենք պետք է այս առաջին փուլի այդ ցայտնոտը հաղթահարենք և ամեն ինչ տեղավորենք օրենքով նախատեսված ժամկետների մեջ, և հնարավորինս արդյունավետ դարձնենք քաղաքացիների հետ մեր շփումները, նրանց դիմումների քննարկումները, և իհարկե նաև մտածենք ըստ էության քննարկումների ծավալը և որակը բարձրացնելու մասին։